Դիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ։ Ինչպես որոշեցիք մասնակցել Բևեռի քայլերթի։ Ես մասնագիտության մաթեմատիկոս եմ, դրա համար էլ ամենտեղ ես պետք է կապ գտնեմ, նույնիսկ իմ ապրելակերպի մեջ տրամաբանական քայլերը։ Ես ուսումնասիրեցի ազգային ժողովրդավարական Բևեռի գաղափարախոսությունը և այն մարդկանց, որ ներկայացնում են ազգային ժողովրդավարական Բևեռը։ Սովորաբար, երբ որ մենք մեկի հետ ուզում ենք գործ ունենալ, առավել ևս այս մենք ապրում ենք 21-րդ դարում, հնարավորություն կա ամենքի կենսագրականը ուսումնասիրել այդ թվում, երբ ես ծանոթացա և ինձ հետաքրքիր էր դա։ Առաջինը և երկրորդը ակցենտ եմ նորից դնում գաղափարախոսությանը, երբ որ ես ուսումնասիրեցի, ինչը ինձ գրավեց այս կարգախոսության և գաղափարախոսության մեջ բացակայում է որևէ մեկին քննադատելը, այսինքն վատ ասելը, բացի ճշտությունից, այդ շատ կարևոր է։ Սովորաբար մարդիկ ուրիշին ասում են վատ, որպեսզի իրենք Երևան լավ, և դա չկար, իմ համար որոշիչ է, դա։ Եվ ինչու չէ, երբ որ սա զուտ ազգական է, ազգային է, ինչու չէ, դրա համար ես որոշեցի մասնակցել, որպեսի մարդկանց հետ անմիջապես ծանոթանալ ու հասկանալ, ովքեր են։ Եվ իմ կարծիքը այսպիսին է, որ հայ ինտելիգենցիան, Երևանի ինտելիգենցիան հենց հիմա փողոցում է, հենց հիմա այս քայլերթի մասնակիցներն են։ Դա ինձ համար բավական է մասնակցելու։ Իսկ ինչ կհորդորեք մեր հայրենակիցների, որոնք դեռ պասիվ են։ Կհորդորեի, որ ժամանակին մի քիչ ուշքի գային, որովհետև մենք երկիր ենք կորցնում։ Ես հետևում եմ, կարևոր չէ, ես ապրում եմ Ռուսաստանում, թե Ֆրանսիայում, կարևոր չէ, ես հետևում եմ հայ ժողովրդի գոյատևման, որովհետև ես մի քիչ ռեալիստ եմ, էլի չեմ կարող ասել ոչ պեսիմիստ եմ, միշտ եղել եմ օպտիմիստ, բայց այս պարագայում պետք է լինել ռեալիստ, որովհետև օպտիմիզմը չի օգնի, հաստատ չի օգնի։ Կհորդորեի, որ միանային ազգային ժողովրդավարական Բևեռին երևի թե դա կլինի, ոչ թե երևի, այլ հաստատ դա է միակ փրկության ճանապարհը։ Շնորհակալություն։